Այս պահին իրականացվում է ՀՀ կառավարության որոշմամբ հայտարարված վարժական հավաքները, 25 օրյա վարժական հավաքների առաջին գործընթացն է, մենք կանչել ենք պահեստազորայիններին անցկացրել առողջական հետազոտում, բժշկական հանձնաժողովին ներկայացրել, որոշվել է պիտանիությունը ենթակայն վարժական հավաքներին, այս պահին արդեն իրականացվում է զորակոչի աշխատանքները։ Արհեստավոր տղա Վահագնաձորից, սովորական հրաձիկ եմ եղել, զինվոր։ Կարծում եմ, որ բոլոր տղեկն է, հայ տղամարդիկ, պետք է որ գնան, պատրաստվեն, բոլորն է պարտավոր են, որովհետև այսօր հնեն վիճակն է, որ պետք է բոլորն է պատրաստ եղնեն, ամեն ինչի։ Տրամադրությունը նորմալ, շատ նորմալ, մենակ կարոտն է երեխեքի, ասենք, ընտանիքի, հարազատների, դե տղայինք, պտի ամեն ինչ դիմանակ, ամեն ինչ պատկերացնենք։ Ինձ թվում այմ հարազատների, մենքերների մեջ, ասենք, խուսափող մարդ չկա, ով է խուսափ, ինչ կա խուսափել, դե եթե պետք է պետք է, որ ամենք խուսափենք մեր հերթին, ասենք, չի ստացի վերջում ինչ-որ մի բան։ Մասնակցել եմ հարյուրավոր պատերազմին, առաջի անգամն է, որ մասնակցում են զորահավաքի, կարծում եմ, որ բոլորիս պարտքն է, որպեսզի մասնակցենք զորահավաքին, գնում եմ զորահավաքի մարտական։ Ընդհանուր առմամբ քաղաքացիների, պահեստազորայինների տրամադրությունը բարձր է, հասկանում են, որ սա հայրենիքի համար է, պետք է պաշտպանեն հայրենիքի սահմանները, հայրենանվեր գործ է սա։ Համաձայն վարժական հավաքների պլանի ընդգրկված եմ արդեն իսկ կազմակերպված վարժական հավաքներում որպես գումարտակի բաղկացող տեղակալ, ես ինքս պահեստազորային եմ, ներկայացնեմ ընդհանուր ընդունման կետերը, սերժանտների և շարքայիների ընդունման և բաշխման բաժանմունքները, որտեղ գրանցում են մեր պահեստազորայինները, համապատասխան փաստաթղթերը կցագրվում են համապատասխան պահեստազորայիններին և ուղարկվում են արդեն ստորաբաժանումներ։ Կցագրումը հաստիկային զենքերի և սպառազինության։ Վարժական հավաքների գերնպատակն է պահեստազորայիններին ավելի ճիշտ ուսուցանել մեր զինվորական գործին, ավելի ամրապնդել նրանց զինվորական ունակությունները, որից հետո արդեն մենք ունենանք կարևորագույնը բանիմաց պահեստազորայիններ։